Extremal sportaձևերը բացահայտելու լավագույն տարբերակը դրանց մասին սեփական փորձով կարծիք կազմելն է։ Մեր երկիրը լեռնային է, հայտնի է տարատեսակ բարձունքներով, որոնց մի մասը հեշտ հաղթահարել են, ոմանք էլ դժվարամատչելի։ Նման աշխարհագրական պայմաններում բնականաբար էքստրեմի պակաս չի լինում։ Հատկապես երբ դու զբաղվում ես ժայռամագլցմամբ, այսօր մեր հյուրն է Step Slackliners ակումբի հիմնադիր, Slackline Fest-ի գլխավոր կազմակերպիչ, ալպինիզմի և լեռնային տուրիզմի ֆեդերացիայի վարչության անդամ Ահարոն Խաչատրյան։ Ողջույն Ահարոն։ Բարևձեզ։ Ահարոն, ինչքանով է Հայաստանում տարածված այսպես ասած էքստրեմալ սպորտաձևերը։ Սենց ասեմ, առաջերթին եկեք հասկանանք էքստրեմալ սպորտաձևը որն է։ Եկեք հասկանանք։ Հասկանանք։ Հայաստանի համար որոնք են էքստրեմալ սպորտաձևերը։ Էքստրեմալ սպորտաձևերը սենց հակիրճ մի քիչ ներկայացնելու համար այն սպորտաձևն են, որտեղ ոնց կյանքի հետ ռիսկը ավելի շատ է, որտեղ մարդը կոնկրետ իր կյանքը դրում է ինչ-որ նժարի։ Իսկ ժայռամագլցումը կամ չգիտեմ, արշավներ գնալը, բան, ալպինիզմը, իրանք այդքան էլ էքստրեմալ սպորտաձևեր չեն։ Իրանք սովորական սպորտաձև են, որտեղ անվտանգության կանոններ կա, որոնց եթե հետևեք, ոչ մի էքստրեմալ չկա։ Դա է խնդիրը, որ շատ հաճախ Հայաստանում չենք հետևում այդ կանոններին և դրանով դառնում են էքստրեմալ շատ այդ սպորտաձևերը։ Էքստրեմալներից մեկը, որ այս պայն մտքովս անցնում է, մեկը ռոփ ջամփինգն է։ Այստեղ էլի այտենց ռիսկային այդքան չի, որովհետև էլի անվտանգության կանոնները մաքսիմում իրանք պահում են, բայց մարդկանց համար ինքը շատ ուժեղ էքստրիմ է, էլի ադրենալինի այտենց լավ հոս կալինի։ Լավ, մարդիկ, ովքեր վախենում են բարձրությունից, իրանց համար ժայռամագլցումը էքստրեմալ չի դառնում։ Հա, դառնում է, բայց երբ որ մարդ կամաց-կամաց սովորում է, ասենք մեր ընկերներից մի աղջիկ կար, ինքը բարձրությունից ահավոր վախում էր, ենք պարապմունքներին, որ գալիս էր, ենք սովորական 10 մետրանոց բարձրությունից վախում էր իջներ, բայց կամաց-կամաց ինքը ոնց որ կամքի ուժը էլի ստեղամ էլ պետք, որ փորձես, քեզ դրթես, անընդհատ պարապես, բայց չեմ ասում, ոնց որ 10 մետրից դե պետք է թռնես, որ բարձրությունից վախել անցնես։ Ես Մայք Թայսոնից եմ վախենում, բայց Բրենս Կամարտը ինձ համար էքստրեմալ։ Չէ, վախերը հաղթահարելը զուտ իմ համար ինքը կամքի ուժի դրսևորումն է, եթե մարդու մոտ կարողանում է դի կառավարի, ուրեմն կստացվի, բայց ամեն դեպքում իմ դեպքում օրինակ ես էլ բարձրությունից ոչ թե վախում եմ, այլ կոնկրետ ինչ որ բան անելուց էի վախենում, ինչ որ բա, բայց ես ինձ ոնց որ բանում որ պետքա փորձեմ, ոնց որ դրթում էի, ոնց որ։ Ու դուք փորձեցիք վլոգ վարել 2 տարի առաջ սկսեցիք այդ հետաքրքիր արշավը, որտեղից առաջացավ այդ գաղափարը ու ինչ եք ձեր վլոգի միջոցով փոխանցում։ Գաղափարը ես մի արդեն 12-13 տարի հեծանվա սպորտով որ զբաղվում եմ, հեծանիների մեջ լավ հետաքրված եմ, մանկուց հեծանիվ ունեցել եմ, սարքել եմ, բան։ Ինձ շատերը հարցում են, բա ինչ հեծանիվ գնեմ, բա էսի ոնց անեմ, բայց ոնց անեմ, այնտենց ես էլ ոնց որ ալարմի այդքանին բոլորին այդքան պատասխանեի, այնտենց որոշեցի արի մի հատ վլոգ, մի հատ վիդեո սարքեմ, սկզբից պրոստը վիդեոներ, ուղղակի վիդեո սարքեմ, համել սերուն եմ վիդեոներ սարքելու, ասի վիդեո սարքեմ, մարդկանց ցույց տամ, հետո մի երկու վիդեո որ պատրաստեցի արդեն հեծանիվների հետ կապված, հեծանիվ տեսակները ինչպես ընտրել, բան, այնտենց տեսա որ մարդկանց ֆիդբեքը լավն է, դուրը գալիս է, ուզում են էլի վիդեոներ, այնտենց առաջացավ միտքը որ շարունակեմ։ Իդեպ մենք այս պահին ունենք ձեր վիդեոներից, կարող ենք փոքր հատված նայել։ Ես էստեղ բռնված եմ նայում, վախենում եմ չընկնեմ։ Ես դեպ նշեցի, որ ես շատ մեծ հաճույքով կփորձեի Ահարոնը, ինչ-որ
Cam ծիծաղով մտածա մի մասացին, ի՞նչ է խնդիրը, այդքան վախենալու է։ Հա։ Նայեք, slackline-ի տեսակը էս, highline-ը կոչվում, բարձրության վրա է կապվում, 10 մետրից ավել, էլի ժայռերից, շենքերի միջև, ինչ-որ ամուր կետերի միջև է կապվում։ Շատերին է թվում, որ հա, ես բարձրությունից չեմ վախում, կփորձեմ, բայց այդտեղ շատ ուժեղ հավասարակշություն է պետք ու հատկապես քամին կար, որ ընթացքում։ Հա, մի քիչ քամի կար, մանավանդ վերջի կադրում էր, լավ քամի, բայց ամեն դեպքում շատերին է թվում, որ հեշտ է, բայց իրականում շատ բարդ է, ես ասում եմ 10 տարուց ավել արդեն սրանով զբաղվում եմ ու այս 10 տարվա ընթացքում լիքը մարդիկ են եկել, ես կարամ, հա, ինչ այլ է խնդիր չկա, ես էլ քո հետ կանեմ, բան, իրար հետ, բան, բայց մի անգամ փորձելուց հետո կամ նույնիսկ չեն հասել այդ էտապին, որ գնանք ժայռերում կամ բարձրության վրա փորձենք, չեն եկել։ Բայց ամեն դեպքում համարձակություն ունենում են փորձելու, նույնիսկ չկարողանալ։ Ցավոք սրտի էս բան Հայաստանում մենակ էս։ Ես փորձում եմ, ասենք, ես ամեն ինչ անում եմ, պարապմունքներ եմ անցկացնում, տրեյնինգներ, ես իմ ունեցած ագույքը պատրաստ եմ բոլոր հետ կիսվեմ, որ գան սովորեն, ես իրենց ցույց տամ, բայց պասիվ են, չգիտեմ, ասում եմ, իրա սովորելը շատ բարդ է, ոնց որ հեծանիվի նման չի, մի քիչ քսել սովորեցիք, ասենք, թեկուզ ցավի միջոցով դիմադրելով կարա գնաք հասնեք, չգիտեմ, Կիրովական 100 կիլոմետրից ավել քշեք։ Իսկ սրա դեպքում ոնց որ էտապներ շատ դանդաղ զարգանում, հոգնելը չի այստեղ, հավասարակշությունը սովորելն է, այդ կամքի ուժն է, այդ վախի աղթարելն է, լիքը բաներ կա էլի։ Մենք մի տեսանի թույլ ունենք, թե ինչ պարապմունքներ եք դուք անցկացնում, առաջարկում դիտենք։ Այսպես ենս պարապենք, պատրաստվենք, երբ որ բարձրության վրա ես կանգնում, միանգամից փոխվում ադրենալին ու վերջ։ Հա, ես ինչքան այնտենց պրոֆեսիոնալներ կա Հայաստանը լինեք, ես էլ որ գնացել եմ Ռուսաստանի փառատոնի մասնակցելու, այնտեղ էլ որ շփվեցի, որ իմ մոտ էլ այդ պահին մի քիչ դժվար էտապ էր, որ highline-ի վրա քայլելու, իրանց ինչքան հարցնում եմ, ասում են տեխնիկան նույնն է, քայլելու, կանգնելու, բալանսը դրել նույնն է, ուղղակի պետք է ոնց որ մտովի կարելի կառավարեք, էլի որ դու կարում ես կառավարես, դու բարձությունը ստեղ իական չէ, որտեղ դու կապած ես ապահովա եւ այլն, բայց այդ շատ դժվար է, ուղղակի ինչ որ ժամանակ պետք։ Այս Slacklife Fest-ին արտասահմանից մասնակիցներ ունենում ենք։ Հա։ Ամեն տարի լինում են, այս անցած տարի շատ քիչ եղան, երևի 1-2 հոգի, այս տարի սպասում ենք բանի Իրանից, էլի Slackliner-ներ են, ուզում են գան մասնակցեն։ Բայց մի տարի, այն երկրորդ տարին, եթե չեմ սխալվում, կազմակերպեցինք, այդ ժամանակ եկել են Գերմանիայից, Շվեյցարիայից, Ֆրանսիայից, Ռուսաստան, Վրաստան, ցոր շատ երկրներից եկել էին, ամենտեղից մի քանի հոգի, 2 հոգի, 3 հոգի, այնպես, բայց ցոր դրսից լիքը մարդիկ, ցոր հետաքրվել եկել էին։ Ինչպես են մարդիկ իմանում այս նախագծի միջոցառման մասին, ինչպես եք հայտարարում մարդիկ։ Ինչպես նաև ինչ է։ Ինչ միջոցներով։ Այս նախագծը իրենց ներկայացնում։ Slacklife-ը ամենասկզբից ինքը իրանով ներկայացնում էր ծնունդ,
մենք մեր slackline-ից ունենք նշում 5 տարեկաններ, բայց որ slackline-ը իրար մեջ ոնց որ community ոնց որ ունենա ու հիմնականում ով որ զբաղվում slackline-ով զբաղվում է նաև ժառանգագիտությամբ, նաև ոնց մաչ գիտեմ rope jumping-ով, yoga-յով եւ այլն, դրա համար որոշեցի այդ բոլորը միացնել իրար մեջ ինչ որ այնպես party անենք, բայց բոլորին դուր եկավ, ասեց եկեք փառատոն անենք ու հետո ոնց որ ծնունդը դարձավ փառատոն, փառատոնն էլ էս նպատակը ունի, որ մարդկանց ցույց տա հնարավորություն տա, որ գան փորձեն, տեսնեն ժառանգագիտությունը ինչա, տեսնեն, որ այդ ապահովը, պարանա, սաղավարտը, ամրագոպիա, որովհետև շատերը մտածում են, որ ուղղակի պատաբարձանում ենք ու որ սենց մեր կյանքը մազից է կախված, բայց տենց բան չկա, ամեն ինչ ապահովը զուտ այդ սպորտաձևերը ցույց տալն է, էլի, ոնց որ շահույթի խնդիր չկա այդտեղ, մենք չենք ուզում շահույթ հետապնդենք, բայց ուզում ենք մարդկանց ճիշտ ինֆորմացիան տանք։ Նույնը ես իմ բլոգերինն է, էլի, գաղափարը դրանում եմ տալու։ Մի քանի օրից տեղի ունենալու արդեն փառատոն։ Ինչպես եք պատրաստվել փառատոնին, ովքեր են մասնակցում։ Հիմա դեռ նախապատրաստական աշխատանքներն են, այնտեղ մանրամունների նյուանսները, հեսա մի երկու օր։ Երբ է լինելու նախնիշենք։ Մայիսի 21-ին ու 22-ին լինելու Դժոխքի ձորում, Արարատի մարզում է։ Ինչքան էլ անունը այնպես դժոխային է, բայց ինքը իր հրախտային տեղ է։ Ճանապարից ոչ շատ հեռու է գտնվում, բայց ինքը ոնց որ լրիվ կտրված է այս աշխարից, ոնց որ լրիվ լիարժեք հանգստանալու տեղ է։ Մենք վաղը չեմ իսկ որ արդեն գնալու ենք այնտեղ, ոնց որ փառատոնից 3 օր առաջ գնում ենք, սկսում ենք այդ ամը չկապել, դնել, դասավորել, նշանները դնել եւ այլն, էլ ինչքան անվտանգության նշաններ կա կամ ժապավեններ կա։ Անվտանգության միջոցառումները ոնց են կազմակերպում, որովհետեւ սովորական մարդիկ էլ իմանան, օրինակ գիտեմ, որ պետք է օգտագործել պարան, բայց կան տարբեր տեսակի պարաններ, որը իրենց քաշին կարող է համապատասխան չլինել կամ ճիշտ չի ճկվում։ Դե նայեք, ուրեմն ժայռամագլցման մեջ կա, ժայռամագլցման մեջ հենց մագլցելուց օգտագործվում է դինամիկ պարան։ Ընդհանրապես ալպինիզմի մեջ օգտագործվում երկու տեսակի պարան՝ դինամիկ ու ստատիկ։ Ստատիկը միջև մոտավորապես 14% ճկվում, իսկ դինամիկը ճկվում միջև 40%։ Եթե արդեն նայած բրենդ, նայած ինչ տեսակի մագլցման համար է։ Առաջ ստանդարտ ոնց որ 10 մմ-ից ավել, 10-ից 12 մմ-ն էր ճկվող պարան, դինամիկ պարան, որ օգտագործվում է մագլցման մեջ, բայց հիմա որ քաշը թեթևանա, որովհետև մենք գնում ենք, ասենք երկար տեղ պետք է քայլենք, միջով մագլցելը, որ երկար ծանր պարան հետներս քաշ չտանք, դրա համար մարդիկ արդեն թեթևացրել են, ավելի բարակ պարաներ օգտագործում, որը էլի դինամիկ է։ Առաջ չէր կարելի 8 մմ-անոց պարանով մագլցել, հիմա արդեն կարելի է։ Ու պարանները հիմնականում, ասենք, ամեն խանութում չեք կարա գնենք, պետք է մասնագիտացված խանութում լինի, սերտիֆիկացիա անցած, այսինքն տեստավորում անցած լինի, որ անվտանգ լինի։ Ուղղակի պարանը չի աշխատում այդտեղ։ Ու պետք է անպայման ճիշտ մասնագետի հետ սկսել անել։ Դե բնականաբար այդ բնականաբար ուղղակի պարան ամրագոտի բան առնելով այնպես չի ստացվի, որովհետև հանգույցներն ապետ ճիշտ օգտագործել, էլի կարաբիններ կան, որ պետք է այդ կարաբիններ օգտագործել, որովհետև ուղղակի հանգույցը, եթե պարանը ինչ որ տեղից կապեք, որտեղ կարող է վնասվի կտրվի, այդ ձեր պարանում ապետ։ Դրա համար ամեն ինչը ըստ նորմերի ապետ էլի։ Բոլոր միջոցառումները 1 օրվա ընթացքում են լինելու։ Փառատոնի շրջանակներում, հա, չէ, կներեք։ Փառատոնը քանի օր է։ Փառատոնը 2 օր ամնիկ, 21-ին, 22-ին գիշերակացով, վրանային գիշերակացա լինելու։ Բոլոր էքստրեմալ պայմաններով գիշերակաց։ Ու էքստրեմալ չի, էլի դենս։ Գիշերը արջա չեն գալու։ Չեն դե արջիկա։ Մենակ հովազն է։ Դուք ինքներդ բացի վլոգը նկար, բացի մասնակցելուց նկարում եք վլոգը, դուք ինքներդ մշակում եք, մոնտաժում եք այդ ամենը, անում եք, ինչպես եք տարածում այդ վլոգը։ YouTube-ում տեղադրում ու տարածում եմ այն խմբերում, որ այս թեմայի, այսինքն եթե ժառանգագիտության թեմայը, ասենք ալպինիզմի, լեռնային туриզմի ֆեդերացիայում եմ դնում, ու ասենք արշավական խմբերում եմ դնում, որտեղ էլ հետաքրքրվողներ կան, եթե հեծանվային թեմայով, որը մենակ հեծանվային խմբերում եմ արդեն տեղադրում, եթե ուղղակի, չգիտեմ, ճամփորդությունը, ուրեմն արդեն туриզմ Հայաստանում, չգիտեմ, ինչ որ այդպես туриստական, ճամփորդական խմբերում էլի։ YouTube-ից բացի առաջարկում եմ հիմա մի տեսան, ուրեմն դիտենք մեր եթերում։ Տարածենք վլոգները։ We'll be right back.
Արոն, շատ հետաքրքիր մի ֆիլմ կա, The Walker, երբ Նյու Յորքյան երկնաքերերի վրայով, երկնաքերերից տղան քայլում է, այսպես էլի, պարանների վրայով. Դու փորձել ես նման հնարք անել Հայաստանում, կամ նման երազանք ունես? Երազանք չէ, ես երազանք չէ, բայց նպատակ ունեի Նայիրի Զարյան փողոցի վրա այն համբուրվող շենքերը կոչվում, այդ շենքերի միջև ուզում անեի, արել եմ։ Երկու տարի առաջ այնտեղ միջոցառում կազմակերպեցինք, չէ արդեն երեք, COVID-ից առաջ էր, երեք տարի առաջ այնտեղ միջոցառում կազմակերպեցինք, ես ուզում եմ ուղղակի շենքերից անցնել, բայց ընկերները որոշեցին, եթե թույլ տվություն ունենք ու շնորհակալություն իրենց, մեզ տվեցին, որ այդտեղ կապենք, ու ասացին, եթե ուզում եք, արագ միջոցառում անեք, ուտեղ արդեն լավ համերանին ինչ, որ մեր փառատոնի ժամանակ, ընդ եղավ rope jumping, vertical dance, մեր արդեն highline, ընդ եղ գետնի վրա slackline, ոչ ինչ-որ տես միջոցառում եղավ, որ ստացվեց. Այդ կինոն ինձ շատերն են հարցնում, տեսել եմ թե չէ, հիմնականում շատերն են նմանացնում slackline-ը Լարա Խաղաղոսյանը, Փայլևանությանը, բայց իրար հետ ոչ մի տարբեր նմանություն չունեն. Իրանք ասենք այնտեղ մետաղական պարանա, չգիտեմ, տրոսը օգտագործվում, այստեղ ժապավենա, այնտեղ շարժ ուրիշ է, ձգվածություն ուրիշ է, տեխնիկան, բալանսի լրի ուրիշ է, իրանք ձողով են հավասարակշռում։ Կարծես ժամանակին այդ կուլտուրան մեր երկրում շատ տարածված էր, բայց ինձ էլ են բան արել, մի անգամ միջոցառման ժամանակ ես փորձեցի իրանց նույն տրոսի վրա փորձեմ քայլեմ, ոնց որ հետաքրքիր էր, նոր էի սկսել, այնց փորձեցի, ստացվեց, ինձ ասենք աղո հետներս գաս հյուրախաղերի Մոսկվայում, ասեցի։ Բայց իրականում այնտեղ հավասարակշռության տեխնիկայի հիմնական մեծ տարբերությունն է դա, որ այնտեղ ձողնա, այնտեղ մարմիննա։ Ահարոն, շենքից շենք անցնելու այդ վլոգը նկարվել է։ Այդ ժամանակ վլոգ չի անում, բայց դրա տեսանյութը հա կա։ Քարևանի տուն գնում եք։ Այդ ժամանակ ես ուզում էի բալկոններից կապեի, բայց մե չթողեցին, այտենց շենքերի միջև էլ եղա, բայց ոնց որ տնից տուն չէր, էլի միջանցքից միջանցք։ Ոչ մեկին տուն չմտա։ Այս միջոցներով ինչպես կարելի է Հայաստանում туриզմը զարգացնել այն մարդկանց համար, ովքեր իսկապես հետաքրքրված են էքստրիմով եւ Հայաստանի լեռներով, որոնք իսկապես շատ գեղեցիկ են ու հնարավոր է։ Հայաստանում туриզմը, ես туриզմի մեջ եմ արդեն էլի մոտ մի 10 տարի, ու ես անձամբ հիմնականում անում եմ քայլարշավային տուրեր ու հեծանվային տուրեր, հիմա ավելի շատ կենտրոնացած եմ հեծանվային տուրերի վրա, ու туриզմում լինելով կարամ ստացեմ, որ Հայաստանում շատ մեծ պոտենցիալ ունենք հսկայական, որ լիք տեղեր կա, որ մենք չենք օգտագործում ու չի օգտագործում туриզմը, բայց հիմա արդեն մի քանի տարի է ինչ տարածվել արդեն այս ժառանգագրությունը, որ շատերը առաջ էլի կար, բայց քիչ էին, հիմա գնալով այդ շատանում մենք շատ ժայռեր ունենք ու ասենք թեկուզ հենց վերցնենք նոր ավանքի կիրճ, ասենք 9 կիլոմետր ամբողջ երկու կողմը ժայռեր, ինչքան ուզում ես մագելցի, ինչքան սրտովը տա, տարբեր բարձություններ, տարբեր բարձության երթուղիներ, ուղիներ, ասենք կանյոնինգի հնարավորություն ունենք, rope jumping-ի տեղեր կան, քայլարշավերը դե ամենաշատը այդ է, լեռնային հեծանվի ճանապարհներ, ասենք հենց արահետներ չունենք այս պահին, բայց լեռնային ճանապարհներ էլի հսկայական քանակությամբ ունենք, ու ասենք Հայաստանի, ասենք Գյումրից մինչև Սյունիք հանգից կարելի է ամբողջությամբ լեռնային ճանապարհով էլի քշել։ Ահարոն, որն է եղել ամենաբարդ ժայռը, որ հաղթահարել եք։ Բարդ երթուղուց է իրականում կապած, այսինքն մագլցման ուղուց է կախված, ամենաբարդը ասենց կատեգորիաներ ունեն, էլի, այսինքն 5AB, ABC ու ամեն մեկը պլյուս, ոնց որ եթե A-ի B-ի արանքն է, ուրեմն պլյուսը։ Տենց ամենաբարդը երևի եղել է 6C, դրանից հետո արդեն գալիս է 7-ը ու այդ արդեն լուրջ պատրաստվել է պետք, ես այդքան ժամանակ դից չունեմ, որտեվ այն ժամանակ ես զբաղվում էի մագլցում, ալպինիզմ, հեծանիվ, սլեքլայն, ամոր ինչ կար, ամեն ինչով զբաղվում էի, բայց եթե մենակ ժառանգագործումով զբաղվել, ոնց որ ինչ որ ժամանակ հետո մոտ մի տարի, երկու տարի պարապելուց հետո, տարին կարող եմ քիչ-քիչ, բայց երկու տարի պարապելուց հետո այդ կատեգորիան կարելի հասնել։ Հիմա հələ որ 6C-ն է մաքսիմում։ Իսկ լեռնագնացությամբ նույնպես զբաղվում եք։ Լեռնագնացությամբ հա, այլ առաջ ակտիվ զբաղվում էի, ամենաբարձր գագաթը, որ ունեցել եմ, Կազմբեկն է եղել Վրաստանում, Արարատ մի պա ուզում էի, հետո էլ չէ։ Իսկ աշխարհում կա ինչ-որ լեռ, որ միշտ ցանկացել եք։ Հա, Անդերի լեռներն եմ միշտ ուզում բարձրանալ, ունեի, չգիտեմ, 6000-ից։ Ես իմ առաջ ֆինանսներն էր, դե այնտեղ պետք է հիլը հասնենք, թույլտվություն, սկզբից գույքներ, որ հետ էր պահում, հետո արդեն
գույքը որ ունեցա այդ ժամանակ արդեն մի քիչ պրիորիտետները փոխվեց, ընտանիք, բան, հիմա արդեն ավելի շատ կենտրոնացած եմ Slackline-ի վրա, որտեղ իրա զարգացումը ավելի բարդ է, դժվար է, իսկ ժառանգնացությունը, լեռնագնացությունը հեծանին ինձ շատ հեշտ է տարվել, ասենք մանկուց այդ ինձ որ ես խոսրովի անտառում եմ կարելի ասել մեծացել, ամբողջ ամառ այնց տատիս պապիս ընդերին մենք գնում էինք Գիլանգյուղում, այնց այնտեղ չգիտեմ ջուր վերելը մեր համար ալպինիզմ էր, այնց որ գնում էինք պարապմունք էինք անում, ասենք դրա համար ինձ համար շատ հեշտ է այդ ամինչը տրվել, դրա համար ավելի շատ ժամանակ հիմա տրամադրում եմ Slackline-ին, որ էսի համ ես զարգացնեմ, համ մարդկանց ներգրավեմ, որովհետև էս թեկուս այնց երկու տարի առաջ ինչ կովիդը սկսեց, մարդիկ մի փակ էին, հետո որ բացվեց, շատերը միակ տարբերակը տնից դուրս գալու արշավ գնալներ, հա ու գնաց, մարդիկ սկսեցին դրանով զբաղվել, շատացավ, այնց շատ ուրախացա դրա համար ու ոնց որ այդ մասով մի քիչ արդեն իմ միսիան կարելի է ես բան չարեցի այդտեղ, բայց ես էլ չեմ գտնում, ոնց որ այնպես շատ պետքա դրան բան անեմ։ Slackline-ը զարգացած չի, դրա համար իմ միսիան հիմա այդ է, որ դա զարգանա։ Հարոն, իսկ ընտանիք ունենալուց հետո անվտանգության ավելի ուշադրություն դարձնում եք ոչ։ Չէ, այն ժամանակ էլ էր նույնը։ Այն ժամանակ էլ ինձ վրա ասում էին՝ բայց չես վախում, որ կմահանաս կամ բան, ասում ես հենա պլաններ ունեմ, ասենք ես չեմ ուզում ինչ որ բան անեմ, որ պատճառով կարամ մահանամ, ասենք ինձ ասում են՝ բա ոնց որ պարան ապահովման պարան ունես Highline-ի ժամանակ թեկուս կամ Magelser-ից, ասում դե ես հենա պլաններ ունեմ։ Միշտ պետք ուղղակի պլաններ ունենալ, հա, ես ասենք, չգիտեմ, մի պահ եղել է մոտս մի անգամ, որ այնքան շատ եմ անցել, նույն ժապավեներով մի քանի անգամ անցա, այդ ասի արդեն հետաքրքիր, այդ ադրենալինը չկա, ասի կարող է անեմ, առանց ապահովման պարանի, մեկ ասի չէ, չէ։ Ամեն դեպքում պետք չի։ Ձեզ հաջողություն ենք մաղթում եւ այլ ավելի էքստրեմալ ու հետաքրքիր պայմաններ, դրվագներ ու լիքը դիտումներ ծրվելու։ Շատ շնորհակալ։ Ցավոք, տոմսերը արդեն շատ վաղուց sold out են։ Հա, մենք էլ չենք սպասում, բայց հա, սպառվել են։ Մյուս միջոցառման անպայման կմասնակցենք։ Ինձ որ շատ ոգևորեց։ Պարտադիր չի միջոցառում կարող ել։ Ну, ցենց ասեմ, հիմա էլ մարտի կարող են ուղակի գալ, միջոցառումը վայելել, տեսնել, հասկանալ այդ ինչ այրենց ներկայացնում, գիշերել ու մեր փարթին մասնակցել։ Այդ ամենը էլի առանց տոմսի հնարավոր։ Զանան մեր համարձակն է, կարծում եմ առաջտեղն ապայման կդիմի ձեզ, Արոն, ձեզ հաջողություն եւ իհարկե ապահով միայն հնարքներ։